Հարգել գործընկերներ, սիրելի աշակերտներ, շնորհավորում եմ բոլորիս քաղաքացու օրվա առիթով եւ կարծում եմ, որ սա նաեւ լավ առիթ է, որպեսզի մենք մտածենք եւ քննարկենք մի շարք հասկացություններ, մասնավորապես մարդ, քաղաքացի, ժողովուրդ, ազգ, հայրենիք, երկիր, պետություն, իրավունքներ, պարտականություններ, ազատություններ, օրենք, օրինականություն, որովհետև այս բոլոր հասկացությունների ճիշտ մեկնաբանություններն են եւ ճիշտ ընկալումները, եւ այդ այսինքն չասենք ճիշտ եւ սխալ, այս հասկացությունների նկատմամբ վերաբերմունքն է, որ ստեղծում է իրականություն։ Որովհետև ինչու ես հրաժարվեցի ճիշտ եւ սխալ ձևակերպումներից, որովհետև այնուամենայնիվ աշխարհում կան տարբեր մոդելներ եւ կան տարբեր արդյունքներ, եւ այդ մոդելները եւ արդյունքները տարբեր մեկնաբանությունների են արժանանում, ամեն ժողովուրդ, ամեն պետություն ինքն է որոշում, թե որն է իր համար ճիշտ հանգրվանը եւ որը ոչ այդքան։ Բայց ես կարծում եմ, որ այս խնդիրները մեր իրականության մեջ շատ սուր են դրված, հատկապես այսօր, որովհետեւ եթե վերցնենք նույն քաղաքացի բառի զարգացմանը, կտեսնենք, որ ի սկզբանե այդպես անվանում էին բոլոր նրանց, ովքեր պարզապես ապրում էին քաղաքում։ Հետո ստացվեց այնպես, որ քաղաքում ապրող մարդկանց ազդեցությունը մեծացավ եւ այստեղից առաջացավ քաղաքականությունը։ Հետո այն ժամանակ, եւ այդ քաղաքացիները ապրում էին պարզապես քաղաքներում եւ չունեին քաղաքացի կարգավիճակը ժամանակակից ժողովրդավարական իմաստով, այդ մարդկանց ընդ որում առանց վիրավորանքի հենց ուղիղ անվանում էին հպատակ։ Հպատակ նշանակում էր բառարանում, բացատրության մեջ նշված է նաև քաղաքացի, որովհետև կար այդպիսի ժամանակ, երբ որ քաղաքացին համարվում էր հպատակ, այսինքն դուք երևի գրքերում հանդիպել եք այդպիսի բառերի, երբ որ ինչ-որ մի պետության անուն և հպատակ, նա այսինչա հպատակ էր, ես հիմա որ կոնկրետ պետության անուն չեմ տալիս, որպեսզի այլ կոնտեքստ չստանա, բայց եւ այս իրականում այս հասկացությունների եւ զարգացումների մեջ շատ կարեւոր քաղաքական իմաստ կա։ Որն է քաղաքական իմաստը? Քաղաքական իմաստը հետեւյալն է. ես խոսեցի իրավունքի, պետության, պետությունը չի լինում առանց իշխանության։ Եվ հետաբար այստեղ հիմնարար հարցը հետևյալն է, եթե մենք վերցնենք հպատակ եւ քաղաքացի այս բարերի, այսպես ասած, ամպլիտուդից, հիմնական հարցը հետևյալն է, ի վերջո ով է իշխանության աղբյուրը, այսինքն որտեղից է բխում իշխանության աղբյուրը, եւ այն ժամանակներում, երբ որ կար հպատակ հասկացությունը, այդ ժամանակներում ընդունված էր համարել, որ իշխանությունը բխում է միապետից կամ Աստծուց եւ միապետից։ Հետագայում արդեն, երբ որ փոխվեց իրադրությունը, երբ որ քաղաքացիները կամ քաղաքացիները սկսեցին քաղաքականությամբ զբաղվել եւ տեղի ունեցան հեղափոխություններ, համոզված եմ, որ դուք կարդացել եք Անգլիայում տեղ ունեցած Կրոնվելի հեղափոխության մասին եւ հետագա հեղափոխությունների մասին, հա, պրոցեսները ի վերջո իհարկե այս առումով ամենահիմնարար նշանակությունը ունեցել է ֆրանսիական հեղափոխությունը, այդ ժամանակներից իշխանության աղբյուրը փոխվեց, իշխանության աղբյուրը փոխվեց եւ իշխանության աղբյուրը դարձան քաղաքացիները։ Բայց եղավ նաեւ այնպես, որ քաղաքացիներից բխած իշխանությունը հպատակեցրեց հենց քաղաքացիներին, այսինքն թվում է, թե նրանք հպատակից դարձան քաղաքացի,
դառնալով իշխանության աղբյուր, հենց նույն ֆրանսիական հեղափոխության ժամանակ, նրանք հեղափոխության բերեցին իշխանության մարդկանց, որից հետո իշխանությունը ըստ էության հպատակեցրեց նորից քաղաքացիներին, որից հետո հեղափոխությունից հետո նորից ունեցան կայսր իդեմաս Նապոլեոն Բոնապարտի։ Բայց ես այս պատմությունը ինչի համար եմ ասում, ես ուզում եմ ցույց տալ, որ ամեն ինչ այդքան պարզ չի, որովհետև ժամանակակից աշխարհում նույնիսկ այն երկրներում, որտեղ միապետություն կա սահմանադրական, շատ դեպքերում հենց քաղաքացին է շարունակում մնալ իշխանության աղբյուր, այնքանով որ նրանք ընտրություններով ընտրում են իշխանությունների։ Բայց քանի որ միշտ չէ եւ ամեն ինչ չէ, որ այդքան պարզ է, այս տրամբանության մեջ էլ ծնվում են նաեւ ավտորիտար եւ բռնապետական երկրներ։ Ավտորիտար եւ բռնապետական երկրներ են համարվում նրան ժամանակակից իրապաշտպան կազմակերպությունները, դրանք համարում են հիբրիդային ռեժիմներ։ Ինչ են կոչվում հիբրիդային ռեժիմներ, որովհետև սահմանադրության մեջ գրված է, որ իշխանությունը ձևավորվում է ազատ ընտրություններով, բայց իրականում այդքան էլ ազատ ընտրություններով չի տեղի ունենում, երբեմն ընտրակեղծիքներ, երբեմն ընտրակաշարքներ, երբեմն ընդհանրապես դեֆակտո ընտրություն տեղի չի ունենում, եւ ահա մենք քաղաքացու օրը Հայաստանի Հանրապետությունում նշում ենք։ Ինչու ծնվեց քաղաքացու օրը Հայաստանի Հանրապետությունում։ Մի պարզ պատճառով մենք քաղաքացու օրը նշում ենք ի արձանագրումն այն բանի, որ Հայաստանի Հանրապետությունում եւ դե յուրե եւ դե ֆակտո իշխանության աղբյուրը ժողովուրդն է։ 2018 թվականին, երբ որ տեղի ունեցավ Հայաստանում ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը, եւ 18 թվականին տեղի ունեցավ դեկտեմբերին, եթե չեմ սխալվում, արտահերթ խորհրդանական ընտրություններ, միջազգային բոլոր կազմակերպությունները այդ ընտրությունները գնահատեցին որպես ժողովրդավարության չափանիշներին համապատասխանող։ Սա Հայաստանում միջազգային դիտորդության ենթարկված առաջին ընտրությունն է, որ այսպիսի բարձր գնահատականի արժանացավ, բայց այն ժամանակ կար այսպիսի ընկալում, որ դա հետհեղափոխական ոգևորության ալիքի վրա տեղի ունեցած ընտրություններ են, եւ սկզբունքորեն այդ պահին գործող իշխանությունը ընտրությունները կեղծելու կարիք չուներ էլ, հետևաբար եթե չուներ կարիք, իմաստ էլ չկար կեղծելու ընտրությունները, հետևաբար այո, ճիշտ է, ընտրությունները անցել են ազատ, արդար, թափանցիկ, բայց սկզբունքորեն դեռ պարզ չի, եթե իշխանության, այսպես ասած, իրավիճակը այլ լինի, արդյոք այդ նույն իշխանությունը այդ նույն կամքը կցուցաբերի եւ ժողովուրդն էլ, որ կարեւոր է, որովհետեւ միայն իշխանությունով չի, այդ կամքը կցուցաբերի եւ ազատ ընտրություններ կան։ Եվ դուք գիտեք, որ նաեւ մենք բոլորիս հայտնի ոչ բարեբախտ հանգամանքների վերումով 2021 թվականին Հայաստանում անցկացրեցինք արտահերթ խորհրդանական ընտրություններ, եւ ինչպես ես ասել եմ, 2018 թվականի հեղափոխությունից անմիջապես հետո այդ ընտրությունների արդյունքում էական չէ, որ քաղաքական ուժը ինչքան ձայն հավաքեց եւ ընտրությունների արդյունքներով ով ստացավ մեծամասնություն, որտեղ ժողովրդավարական ընտրությունների ամենաառանցքային իմաստն այն է, որ այնտեղ միշտ հաղթում է ժողովուրդը, այսինքն քաղաքացի, այնքանով որքանով ինքը տեսնում է, զգում է, գիտի, որ իշխանությունը եւ ընտրությունների արդյունքները ձևավորվել են իր քվեի արդյունքում։ Իհարկե հաջորդ հարցը հետեւյալն է, ինչքանով այդ քվեն եղել օրինական, ինչքանով են ապահովել օրինական պայմաններ ընտրությունների համար, եւ այստեղ էլ մենք սովորաբար թողում ենք անում միջազգային դիտորդների, որոնք 2021 թվականի ընտրությունների մասին ասցին, որ դրանք համապատասխանում են ժողովրդավարության չափանիշներին, եւ միակ դիտողությունը ըստ էության այն էր, որ ատելության խոսքը մեծ չափաբաժին է ունեցել նախընտրական քարոզարշավի ընթացքում, ինչը ճիշտ էր, ինչը ճիշտ էր եւ ինչը լավ չէր, բայց նաեւ այդ ժամանակ ունեինք այն, ինչ ունեինք, եւ ընդդիմությունը եւ իշխանությունը ներքաշվել է այդ պրոցեսի մեջ, բայց արդյունքում կարևորը այն է, որ ընտրություններում որոշումը կայացրել է ժողովուրդը։
Եվ ա քաղաքացու օրը հենց այսօր արձանագրվում է եւ արժեվորվում է դրանով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գիտի, որ ինքը ունի ընտրելու իշխանություն բոլոր մակարդակներում, եւ համապետական մակարդակում, եւ տեղական ինքնակառավարման մակարդակում, ինչը չի նշանակում, թե մեր ընտրությունները կատարյալ են եւ անթերի են։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մենք տեսանք մի շարք խնդիրներ, որոնք վերաբերվում են մի քիչ այլ կարգավորումների, բայց ընդհանուր առմամբ պիտի արձանագրենք, որ այո, քաղաքացու օրը ոչ միայն ինքը օրացուցային օր է, այլև ինքը ունի նշանակություն, ինքը ունի խորուրդ հենց այս հանգամանքի բերումով։ Իհարկե սա ամենը չէ, որովհետև ես կարծում եմ, որ մեծագույն խնդիրը մեզ համար որպես պետություն, որպես ժողովուրդ եւ որպես քաղաքացի մեր հարաբերությունները պարզելն է սկզբում իմ նշած հասկացությունների հետ. Հայրենիք, երկիր, պետություն, մարդ, քաղաքացի, ազգ, ժողովուրդ էս պարագայում ես հանեցի, որովհետև ժողովուրդը, քաղաքացիների ամբողջությունը մեր սահմանադրությամբ կոչվում է ժողովուրդ։ Իրավունք, պարտականություն, օրինականություն, եւ երբ որ մենք կարողանանք ճիշտ դիրքավորվել այս հասկացությունների նկատմամբ, մենք կունենանք հաջողություն։ Երբ որ մենք չկարողանանք ճիշտ դիրքավորվել այս հասկացությունների նկատմամբ, մենք չենք ունենա հաջողություն։ Քաղաքականությունը մեծ հաշվով հենց սրա մասին է, որովհետև իսկ ինչպես որոշել, որ դիրքավորումն է ճիշտ, իսկ որ դիրքավորումն է սխալ։ Սրա համար էլ ստեղծվել է հենց ժողովրդավարությունը, որպեսզի քաղաքական տարբեր ուժեր ներկայանան իրենց մեկնաբանությամբ, եւ ժողովուրդը ընտրությունների ժամանակ որոշի, թե այդ դիրքավորումներից որն է ճիշտ, եւ այդ կայացված որոշումներին էլ հաջորդի հետագա գործողությունները։ Ես նաև ուզում եմ ընդգծել հետևյալը, որ իհարկե ընտրություն, իհարկե ժողովրդավարություն, բայց այդ ամենը չի կարող գոյություն ունենալ առանց խոսքի արտահայտվելու ազատության, չի կարող տեղի ունենալ առանց հավաքների ազատության, արտահայտվելու ազատության, տեղաշարժի ազատության եւ մի շարք ազատությունների, եւ մեր խնդիրն է ապահովել այդ բոլոր ազատությունները այնպես, որ դրանք նպաստեն օրինականությանը, իրավունքների պաշտպանությանը եւ ընդհանուր առմամբ ազատությունները ապահովեն եւ նաեւ օրենքի գերակայությունը ապահովեն։ Ժողովրդավարությունը ընդհանրապես ունի շատ մեծ թերություն ամենայն դեպս յետ խորհրդային տարածքում ընկալումների մեջ, որտեւ յետ խորհրդային տարածքում մարդիկ սովորեն եւ գուցե նաև այդպիսին է եղել ավանդույթը, եւ ոչ միայն յետ խորհրդային տարածքում, երևի շատ ժողովրդավարական հարուստ ավանդույթներ չունեցող երկրներում երևի այդ ընկալումները կան եւ ներկա են, եւ այդ ընկալումը հիմնականում հետեւյալի մասին է։ Երբեմն ազատությունների երաշխավորումը ընկալվում է որպես իշխանության թուլություն, որովհետեւ այդպիսին է եղել եւ այդպիսին է շատ հաճախ ընկալումը, բայց ես ուզում եմ ընդգծել նաև, որ իմ ասացի համատեքստում շատ կարևոր է, որ ժողովրդավարական երկրների համար, որ ինստիտուտները կայանան, այդ ինստիտուտներն են օրենքը, օրինականությունը, դատական համակարգը, օրենսդիր իշխանությունը, գործադիր իշխանությունը, տեղական ինքնակառավարման մարմինները եւ իհարկե ինստիտուտներից ամենակարևորագույնը քաղաքացին, քաղաքացու ինստիտուտը, որը մեզ համար շատ մեծ առանցքային նշանակություն ունի։ Որտեղ ինչպես արդեն ասացի, մենք բոլորս որպես քաղաքացի ունենք եւ իրավունքներ եւ պարտականություններ։ Եվ իրավունքներն ու պարտականությունները պետք է լինեն ճիշտ հավասարակշռության մեջ։ Եթե մենք իրավունքների նժարը եւ պարտականությունների նժարը այսպիսի հարաբերություններ ունենան, դա նշանակում է, որ ինչ-որ բան այնպես չէ։ Իսկ եթե իրավունքների եւ պարտականությունների նժարները հավասարակշռված են, դա նշանակում է, որ մենք իսկապես կարողացել ենք լուծել ինստիտուցիոնալ խնդիր, եւ ես կարծում եմ, որ մենք այդ ճանապարհի վրա ենք։ Այսքանը որպես նախաբան, ես կուզենայի, որ դուք
Asvatii, hinchatii, negat bomb. Ձեր կարծիքը ասեք, եւ եթե հարցեր ունեք, նաեւ հաճույքով կպատասխանեմ ձեր հարցերին, որոնք կարող են վերաբերվել ինչպես իմ նախաբանին, բացման խոսքին, այնպես էլ ձեզ հետաքրքրող ցանկացած հարցի։ Համեցեք։ Թորեն Մուրադյան, Վերին Գետաշեն համայնքից, Գեղարքունիքի մարզ։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում ընդդիմություն ասված սխալ է հասկացվում, կուզենամ պարզաբանեք, թե ինչ է ընդդիմությունը եւ ինչ է իրենից ենթադրում։ Եվ ինչով պետք է զբաղվի ընդդիմությունը։ Գիտեք, ընդդիմությունը նախ էլի եթե կարելի է, ես կարծում եմ, որպես մենք հարցը ճիշտ հասկանանք, եկեք մի փոքր ինքնահայեցման զբաղվենք, որովհետև մեզնից յուրաքանչյուրը ինքը իր մեջ ունի և իշխանություն, և ընդդիմություն։ Որովհետև մենք կայացնում ենք որոշումներ, որոշումներ կայացնելիս ինչա տեղի ունենում։ Մենք մեր ներսում քննարկում ենք, անենք այս բանը, թե չանենք այս բանը։ Մենք եւ մեր ներսում իհարկե կան որոշումներ, որոնք ակնհայտ են, որ այդպես էլ պետք է անել։ Բան չկա, ոչ մի ներքին կասկադ չկա։ Բայց կան դեպքեր, նույնիսկ ամենապարզ հանգամանքներում, ասենք լավ, դասը այսօր երեկոյան սովորեմ, թե վաղը տենց դասամիջոցին կարդամ, չէ։ Երկու որոշումներն կարող են առաջանալ հանգամանքներ, կասկածներ, դիմադրություններ, որ պետք չի անել այդ բանը կամ պետք է անել այդ բանը։ Եվ ես նկատի ունեմ ընդդիմությունը եւ իշխանությունը։ Երբ որ ասում են ընդդիմություն, նկատի առնվում իշխանություն, որովհետեւ եթե չկա իշխանություն, ընդդիմությունը ո՞րն է։ Կամ եթե չկա ընդդիմություն, իշխանությունը մի քիչ այլ հասկացություն է դառնում։ Ես նկատի ունեմ, որ իդեալի մեջ ընդդիմությունը եւ իշխանությունը նույն օրգանիզմի անբաժան մասերն են։ Եվ այդ պատկերը դասական իմաստով արտահայտվում է խորհրդարանում, ժողովրդավարական իմաստով, որովհետև կա խորհրդարանում մանդատների թիվ, այն խմբակցությունը կամ խմբակցությունները, որոնք ձևավորել են մեծամասնություն, նրանք իշխանություն են, չնայած ինքնազգացողությունը ուրիշ բան է, որովհետև մենք ունենք օրինակ Հայաստանում մեծամասնություն, բայց շատ հաճախ մենք զգում ենք որպես ընդդիմություն, բայց դա էական չի այս հանգամանքում։ Ով ունի մեծամասնություն, նա իշխանություն է, ով չունի մեծամասնություն, նա ընդդիմություն է, բայց բոլորը իրար հետ իշխանություն են, որովհետև օրենսդիր իշխանությունը մանավանդ այսօր Հայաստանում խորհրդանական կառավարման մոդելում դիտարկվում է որպես մեկ ամբողջություն։ Ահա, կայացած ժողովրդավարական համակարգերում այս տրամաբանությունն է գործում, որովհետև եթե մենք տեսնենք կայացած ժողովրդավարական երկրներում, ըստ էության կտեսնենք ընդդիմության եւ իշխանության շատ սերտ եւ շատ լուրջ համագործակցություն։ Ցավոք Հայաստանում այդպես չէ եւ այդպես չի եղել ըստ էության երբեք, բացառության այն դեպքերի, երբ որ իշխանությունն ու ընդդիմությունը կուլիսային գործարքների մեջ են եղել։ Հասել են, դե եկեք, որպեսզի մենք իրար հետ կարողանանք մեր ինչ-որ վիճակ պահեք, եկեք դուք ձևացեք, որ դուք ընդդիմություն եք, մենք իշխանություն ենք, բայց մենք իրար հետ կապահովենք, որ այլ մարդիկ, ասենք օրինակ խորհրդարանում չհայտնվեն, այլ տեղերում չհայտնվեն։ Հետևաբար ընդդիմությունն ու իշխանությունը, ժողովրդավարական կամ ընդդիմություն իշխանություն հասկացություն այս առումով ճիշտ չի։ Փոքրամասնությունն ու մեծամասնությունը իրար հետ իշխանություն են, որտեղ դա արտահայտվում է խորհրդարանում։ Այլ բան, որ մեծամասնությունը կառավարում է, փոքրամասնությունը կառավարմանը մասնակցում է անուղակիորեն։ Հայաստանում ոչ թե սխալ է հասկացվում, Հայաստանում դեռևս, ինչպես ասացի, ցավոք մենք այդ համակարգային ինստիտուցիոնալ կայացման մակարդակի չենք հասել, եւ դրանում ողբերգություն չկա, որովհետեւ այլ բան, մենք ուզում ենք, որ այդ ճանապարհ անցնենք, թե չենք ուզում։ Դրա համար պետք է, որ քաղաքական հակադրությունները իրենք լինեն գաղափարների վերաբերյալ, եւ ես կարծում եմ, որ մենք ըստ էության գնում ենք այդ ճանապարհով, որովհետեւ եթե նայենք այսօրվա տրամաբանությանը, այսօր Հայաստանում կա երկու քաղաքական ուղղություն, մեկը, այսպես ասած, պայմանականորեն
կոչենք խաղության օրակարգ, մյուս ուղությունը պայմանականորեն կոչենք սրա հետ չհամաձայնվողների օրակարգ։ Եվ եթե մենք ճիշտ տրամաբանությամբ կառուցենք մեր քաղաքական կյանքը եւ կարողանանք դա անել, այս աշխարհայացքների եւ գաղափարների շուրջ կարող են ձևավորվել քաղաքական ուղություններ կամ էլ ընդհակառակը։ Քաղաքական մի ուղությունը գերակշռի մյուս ուղության նկատմամբ եւ արդեն այս մեծ օրակարգերի ներսում տեղի ունենան քաղաքական ուղությունների ձևավորումներ եւ արդեն որպես իշխանություն ամբողջությունը տեղի ունենա այդ ժամանակ։ Կարողացա պատասխանել։ Իսկ մի հարց էլի, եթե կա երկու ուժ քաղաքական, որը հիմնական, դրանք են հիմնական, մնացած 25 կուսակցությունները ինչի համար է ու ինչի համար են պայքարում։ Այս շատ կարևոր թեմա է, որ Երրորդ Հանրապետության պատմության մեջ անընդհատ քննարկվել, շահարկվել է։ Ես չգիտեմ հիմա ինչի 25 կուսակցությունների, ես կարծում եմ, որ Հայաստանում 70-ից ավելի կուսակցություն կա գրա։ Շատ են, չէ՞, մենք լսել ենք, ես մի բուր ազգի մեջ 70 կուսակցությունը ինչի համար է։ Ես դրա համար որ մենք ընտրել ենք զարգացման ժողովրդավարական ուղի։ 70 կուսակցությունը իրականում ընտրողի համար է, որը պատկերացրեք, որ լինեն ընտրություններ, այդպիսի երկրներ էլ են եղել եւ գուցե կան, որ ընտրություններ են եւ մի կուսակցություն է մասնակցում այդ ընտրություններին։ Սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ դու պետք է ընտրես միայն այդ կուսակցությանը, այսինքն ընտրություն չունես, հետեւաբար որոշում կայացնելու հնարավորություն քաղաքացին չունի։ Շատ լավ որ 25 կուսակցություն են մասնակցում ընտրություններին, որովհետև դուք հնարավորություն եք ունենում լսել ամենատարբեր մարդկանց։ Այլ բան, թե զուտ քաղաքական առումով այդ տարբեր կուսակցությունները իրենց ասելիքի մեջ ինչքանով են տարբերվում իրարից եւ ինչքանով են քաղաքական։ Որովհետև տեսեք, քաղաքական ասելով ինչ նկատի ունենք, որը ցավոք սրտի միշտ չի, որ Հայաստանի քաղաքական կյանքում առկա է։ Քաղաքական ասելով նկատի ունենք, ասելիք ասելով նկատի ունենք, որ այնուամենայնիվ քաղաքական կուսակցությունների ամենամեծ խնդիրը ապագայի նախագիծ եւ տեսլական ներկայացնելն է մարդկանց, որպեսզի ընտրողները արդեն ազատ կամ արտահայտում գնան ընտրեն իրենք ինչ ապագա են ուզում իրենց եւ իրենց երեխաների համար։ Եվ ընդ որում, երբեմն ներքաղաքական կյանքում այդ ընտրություններում կարող է գերակշռել ներքաղաքական օրակարգը, երբեմն արտաքին քաղաքական օրակարգը, երբեմն տարածաշրջանային օրակարգը։ Ես ուզում եմ, որ դուք կուսակցություններին վատ չվերաբերվեք, որովհետև կուսակցությունն էլ շատ կարևոր ինստիտուտ, որտեղ մենք հնարավորություն ենք տալիս մարդկանց փնտրել եւ գտնել գաղափարակիցներ։ Այլ բան, որ պետք է լինեն գաղափարները մաքսիմալ քաղաքական, որտեղ օրինակ իշխանության հասնելը ինքն էլ է գաղափար, բայց ինքը արդյոք այդ գաղափարը համոզիչ կթվա ընտրողին։ Էստեղ է կարևոր, որ ընտրողը լինի ազատ, որտեղ եթե կա իրոք գրավիչ գաղափար քաղաքացու համար, ընտրողը հնարավորություն ունենա այդ գաղափարը ուժեղացնել, եթե ոչ գրավիչ գաղափար, այլ ընտրողը հնարավորություն ունենա այդ գաղափարը կամ մի կողմ դուրս թողել քաղաքական դաշտից կամ նրան հնարավորություն տալ միայն փոքր մասնակցություն ունենալ քաղաքական կյանքին։ Կուսակցությունները կարևոր են, որտեղ կուսակցությունները հնարավորություն են բոլորի համար փնտրել եւ գտնել գաղափարակիցներ, բայց շատ կարևոր է ձևակերպել իրենց գաղափարները, բարձրաձայնել իրենց գաղափարները եւ զարգացնել նաեւ իրենց գաղափարները։ Այս առումով շատ կարևոր են կուսակցությունները։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը հայ ազգը ունի ազգային գաղափարախոսություն, որի համար որ պետք է պայքարեն բոլոր կուսակցությունները, կամ էլ առաջարկություններ անեն, որպեսզի հասնեն ազգային գաղափարախոսության։ Իրականում ձեր հարցը հանդրադառնում է իմ նախաբանին։ Տեսեք, կարծում եմ մեզնից յուրաքանչյուրը ունի ազգային գաղափար եւ ազգային գաղափարախոսություն։ Եվ ազգային գաղափարն ու գաղափարախոսությունը հենց իմ նշած հարցերի պատասխաններն են։ Մեր վերաբերմունքը եւ դիրքավորումը
երկիր, հայրենիք, պետություն հասկացություններին, մարդ, քաղաքացի, ազգ հասկացություններին։ Իմ նախնական խոսքում անդրադարձա, թե ինչպես է փոխվել քաղաքացի բառը։ Բայց մենք չենք նկատում, որ վերջին դարերի ընթացքում էական փոփոխությունների է ենթարկվել նաև ազգ հասկացությունը, որտեվ նրանք, ովքեր անգլերեն անցնում են, և գիտեն, որ օրինակ nation բառը ժամանակակից անգլերենում շատ դեպքերում ընկալվում է որպես պետություն։ Եվ սա ինչի համար եմ ես ասում, որ շատ դեպքերում այսօրվա հետ մեր քննարկման նյութի հետ ուղիղ կապ ունի, շատ դեպքերում ազգությունը նույնականանում է քաղաքացիության հետ։ Օրինակ ֆրանսիացի ինչ ա նշանակում։ Ֆրանսիացի նշանակում ա ֆրանսիայի քաղաքացի։ Ինչ։ Ֆրանսիայում բնակվող անձնավորությունը։ Չէ, մարդիկ կոչվում են ֆրանսիացիներ։ Չէ, կամ էլ այո, բայց այդպես է ոչ ամբողջությամբ, որովհետև ֆրանսիացի նշանակում ա ֆրանսիայի քաղաքացի, որովհետև եթե մենք Ֆրանսիա գնանք և հարցնենք, ով ա ֆրանսիացին, բոլորը կասեն, որ ֆրանսիացին ֆրանսիայի քաղաքացի է, որովհետև ոչ մեկ երբեք կասկածի տակ չի դնի, օրինակ Շարլ Ազնավուրը ֆրանսիացի է, թե ֆրանսիացի չի, օրինակ ոչ մեկ կասկածի տակ չի դնի Զինեդին Զիդանը ֆրանսիացի է, թե ֆրանսիացի չի, կամ Յուրի Ջորկաևը նոր ֆրանսիացի է, թե ֆրանսիացի չի, իրենց մեջ երբեք այդ հարցը չի առաջանում, չնայած իմիջիալոց ասեմ, որ այնպես չի, որ Ֆրանսիայում այս հարցի քաղաքական քննարկումը ամբողջությամբ ավարտվել է, որտեղ եթե վերջին ընտրություններին էլ ուշադրություն դարձնենք, ամենակարևոր հարցերից մեկը էմիգրացիայի, այսինքն ներգաղթյալների խնդիրն է, իսկ ներգաղթյալի խնդիրը հետևյալն է, Շարլ Ազնավուրի հարցը չեն քննարկում, քննարկում են հետևյալ հարցը, թե ապագա Շարլ Ազնավուրներից որոնք են, որ պիտի իրավունք ունենան համարվել ֆրանսիացի, և ովքեր են, որ պիտի իրավունք չունենան, որ համարվեն ֆրանսիացի, չնայած ամեն երկիր ունի իր առանձնահատկությունը, ամեն երկիր ունի իր առանձնահատկությունը, և այդպես չի, որ այստեղ ունիվերսալ մոդելներ կան, որովհետև Ֆրանսիան ամենավառ օրինակն է իմ ասած դեպքի, բայց օրինակ Գերմանիայի պարագայում այնուամենայնիվ որոշ սոցիալ հոգեբանական առանձնահատկություններ կան, Իսպանիայի պարագայում որոշ սոցիալ հոգեբանական առանձնահատկություններ կան, Մեծ Բրիտանիայի պարագայում էլի կան, ամեն երկիր ունի իր պատմությունը և իր ընթացքը, բայց այնուամենայնիվ այս տենդենսը նկատվում է, ինչու, որովհետև ժամանակակից աշխարհում և ժողովրդավարական երկրում առանցքային է դարձել քաղաքացու ինստիտուտը, և քաղաքացիությունը էականորեն նույնանում է ազգության հետ։ Մեր պարագայում մենք այստեղ շատ մեծ կողմնորոշումներ չունենք, բայց մենք Հայաստանի Հանրապետությունում ապրում են ոչ միայն հայեր, այլև եզդիներ, ռուսներ, քրդեր, ասորիներ, և նրանք մեր երկրի հիմնադիր քաղաքացիներ են, որովհետև նրանք մեր երկրի սահմանադիր ինստիտուտի անբաժանելի մասն են կազմում, որը մեր սահմանադրության մեջ կոչվում է ժողովուրդ։ Եվ այստեղ հարցեր կան, որ այս հարցերը ես սիրելի աշակերտներ, գիտեք, ամբողջ խնդիրն էն ա, որ սրանք զուտ տեսական հարցեր չեն, սրանք իրական կյանքում հետո արտահայտվում են, հետո շատ ուժեղ են արտահայտվում, և ընդհանրապես պետք է արձանագրենք, որ տեքստերը ամենակարևոր բանն է, թե ինչը ոնց է գրված, որտեղ թվում ա, թե դա ընդհանրապես թղթի վրա գրված մի բան է, բայց հետո ինքը անպայման ունենում է շատ կոնկրետ արտահայտություն։ Դրա համար այս խոսակցությունները մեր իրականության մեջ շատ կարևոր են, և նաև քաղաքացիության ինստիտուտի կայացումը շատ էական է, պարզապես մենք պետք է կոնկրետանանք, թե ինչ նկատի ունենք դա ասելով։
Խնդրեմ դուք եք ուզում հարց տալ, համեցեք։ Շնորհակալություն։ Նախ ներկայանամ դիար վարչապետ, ես Գեղամն եմ Այրապետյան, Արմավիրի մարզից, քաղաք Մեծամորի Սաշա Գալստյանի անվան ավագ դպրոցում եմ սովորում։ Հարցս իրականում վերաբերվում է վերջին շրջանում մեր ժողովրդի մեջ շատ շահարկվող ազգբանակ, անվտանգային համակարգ, համապարփակ անվտանգության թեմաներին։ Նախ ուզում եմ ձեր տեսակետը հասկանալ այս հարցի շուրջ և ուզում եմ հասկանալ ինչ մակարդակի վրա են գտնվում կառավարության և պետության տարածքում գործող ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունների միջև եղած հարաբերությունները։ Մի քանի շաբաթ առաջ նույն հարցը պետության տարածքում գործող երևի ամենամեծ ռազմական հասարակական կազմակերպության ղեկավարին եմ տվել, ուզում եմ ձեր տեսակետ վրա հասկանալ։ Ես ձեր հարցը ավելի լայն համատեքստում եմ նայում և կարծում եմ, որ եթե մենք վերադառնանք ժողովրդավարության տրամաբանության, պետք է խոսենք ընդհանրապես քաղաքացիական հասարակության մասին, որտեղ կազմակերպությունը կարող է անվանվել ռազմահայրենասիրական, կարող է անվանվել մարդու իրավունքների պաշտպանության, կարող է համարվել կրթական, այնուամենայնիվ խոսքը հասարակական կազմակերպությունների մասին է և քաղաքացիական հասարակությունը ժողովրդավարության առանցքային էլի ինստիտուտներից է, այսինքն ես մի քանի անդադար ասում եմ առանցքային, բայց դրա մեջ չափազանցություն չկա, որովհետև դրանք սյուներ են, որի վրա հենվում է ժողովրդավարությունը։ Բայց դուք ձեր հարցի սկզբում խոսեցիք անվտանգության մասին։ Եվ ես ուզում եմ մենք արձանագրենք հետևյալը. Որն է անվտանգության ապահովման մեխանիզմը։ Անվտանգության ապահովման մի մեխանիզմ երբեք չի կարող գոյություն ունենալ։ Օրինակ, մենք շատ մեծ շեշտ ենք դնում և դրել բանակի վրա և ճիշտ ենք արել։ Բայց միայն բանակով անվտանգություն ապահովել հնարավոր չի։ Եվ եթե մենք խոսում ենք երաշխիքների մասին, անվտանգության ապահովման ամենամեծ երաշխիքը, որը երբևէ գոյություն է ունեցել, դա խաղաղությունն է, որը ցավոք սրտի միշտ չի հնարավոր լինում ապահովել։ Իսկ ընդհանրապես տեսեք, դուք ասում եք, խոսում եք ռազմահայրենասիրության մասին։ Ես կուզենայի, որ մենք խոսենք հայրենասիրության մասին, երևի ես ճիշտ կանեմ, որ այն հասկացությունների շարքում լրացնեմ նաև հայրենասիրությունը։ Օրինակ մենք ինչ նկատի ունենք հայրենասիրություն ասելով։ Որն է հայրենասիրության մեր ընկալումը, ինչքանով է ճիշտ հայրենասիրության մեր ընկալումը, արդյոք վերափոխման անհրաժեշտություն ունի հայրենասիրության մեր ընկալումը։ Սրանք հարցեր են, որոնց մասին նույնպես կուզենայի, որ մենք մտածենք, որովհետև ինձ համար էլ շատ դժվար է եղել խոսել կամ ընկալել, որ մի կողմից կարելի է խոսել հայրենասիրության մասին, մյուս կողմից օրինակ խուսափել հարկերը վճարելուց։ Ես այս երկու հասկացությունների համատեղումը դժվարանում եմ իրականացնել, որովհետև հարկերից խուսափողը ինչքանով կարող է հայրենասեր համարվել, բայց մյուս կողմից էլ դա էլ պետք չի բացարձակացնել, որովհետև փորձը ցույց է տալիս, որ միշտ էլ հարկեր վճարողները աշխատում են քիչ հարկեր վճարել, հարկեր հավաքողները աշխատում են շատ հարկեր հավաքել։ Բայց նաև մեծ հաշվով, օրինակ ես երբ որ ասում եմ հայրենասիրություն, ինչ եմ հասկանում, կամ ինչ քաղաքականություն ենք մենք վարում հայրենասիրության տրամաբանության շրջանակներում։ Մենք կարծում ենք, որ այն բարեփոխումները, որ մենք իրականացնում ենք այսօր կրթության ոլորտում, ինձ համար հայրենասիրության ամենամեծ օրինակն է, որովհետև ինչու, և կարող եմ կոնկրետ բացատրել, երբ որ պարզվում է, որ կրթությունը մեր երկրում հասանելի չի երեխաների մի զգալի մասին, ես դա համարում եմ հակահայրենասիրության արդյունք։ Եվ երբ որ ես ասում եմ հայրենասիրություն, ես հասկանում եմ, որ Հայաստանում բոլոր երեխաները պետք է պատշաճ կրթություն ստանալու հնարավորություն ունենան։ Եվ եթե մենք կարողանանք
մեր երեխաներին, աշակերտներին այս հասանելիությունը ապահովել եւ կարողանանք նրանց համոզել, ապացուցել, որ առավել եւս միշտ այդպես եղել, բայց ժամանակակից աշխարհում առավել եւս նույնիսկ հայրենասիրության հարցը առանց կրթության չի կարող լուծվել, կամ կրթությունը հայրենասիրության ամենամեծ արտահայտումն է, եւ այդ առումով իհարկե նաեւ մեր ռազմահայրենասիրական կազմակերպությունների հետ անդադ աշխատում ենք այդ թեմա, մենք չենք կարծում, որ հարաբերությունները այնպիսին են, կամ պետք է լինեն, բայց մենք նաև չենք կարծում, որ հայրենասիրություն բառը միշտ պետք է կծված լինի ռազմական բառի հետ. Օրինակ չկա, չէ, ոչ մեկ չի ասում, իսկ կրթը հայրենասիրական կազմակերպությունների հետ ձեր հարաբերությունները ո՞նց են, որովհետև Հայաստանում կրթը հայրենասիրական կազմակերպություն չկա, չկա նաև իրավահայրենասիրական կազմակերպություն, որտեղ Հայաստանում ընկալումը չկա, օրինակ օրինականությունը կամ օրինապաշտությունը կամ օրենքին նկատմամբ վերաբերմունքը, օրինապահությունը, հայրենասիրություն որպես հայրենասիրություն չի ընկալվում, կամ մյուս կողմից գիտա հայրենասիրական կազմակերպություն, ինչու այդ շատ հետաքրքիր թեմա բացեցիք դու, օրինակ ինչու Հայաստանում գիտա հայրենասիրական կազմակերպություն չկա, կամ ինչու գեղագիտա հայրենասիրական կազմակերպություն չկա. Մենք այսօր ունենք ջութակահար եւ թավջութակահար, որոնք Հայաստանին ճիշտ եւ հայ ժողովրդին հսկայական ծառայություններ են մատուցում, այնքանով որ իրենք ընկալվում են որպես ասոցացվում են Հայաստանի հետ, երաժիշտներ ունենք, կամ մարզահայրենասիրական օրինակ կա. Հետաքրքիր է, որ հայրենասիրությունը միշտ կապվում է բասկի հետ, մենք ուզում ենք, որ մտքի հետ էլ կա, չբացառելով դա, մենք ուզում ենք, որ մտքի հետ, հոգևոր կյանքի հետ, օրինակ շատ կարևոր է արժեքների հետ, ասենք առնչվի նաև մտքի հետ, մշակույթի հետ, գիտության հետ, շինարարահայրենասիրական կազմակերպություն չկա։ Երևի պետք է մտածել այս ուղղությամբ, եւ ինչպես հասկանում եք, այսօր մենք մեր նպատակը թերևս ոչ այնքան հարցերի պատասխանելն է, այլ տեսեք դուք մի հարց տվեցիք, որից նոր հարցեր ծագեցին, որոնց շուտ պետք է մտածել։ Համեցեք։ Նարե Զախարյան, Արցախից եմ։ Այժմ սովորում եմ Նորիկ Խաչատրյանի անվան համար 113 դպրոցում։ Տեսեք, դուք ասում եք, որ հայրենիքը հայրենասիրությունը, ներողություն, պետք է նաև լինի հոգևոր, ճիշտ է։ Ժողովրդի մի մասը կա մտածելակերպ, որ ասում են հայրենասերենա, ով զենքը վերցնում եւ գնում է սահման։ Բայց ըստ իս նման բան մասամբ կա, այսինքն եթե մենք թիկունքում զարգացնենք կրթության մակարդակը, կրթենք լավ մասնագետներ, բժիշկներ, միջազգայնագետներ, այդ դեպքում նույնպես հայրենիքը ավելի առաջընթաց կապրի, չէ, այսինքն կունենանք ավելի հզորացած պետություն, եւ հայրենասեր կհամարվի ոչ միայն նա, ով զենքը կվերցնի եւ կգնա սահման կռվելու, այլ թիկունքում կպահի իր պետությունը, չէ՞։ Շնորհակալություն։ Ձեր մտքերի ընթացքի հետ համաձայնվելով ուզում եմ հիշատակել կառավարության վերջին նիստում եւ ոչ միայն վերջին նիստում մի քանի առիթներով իմ ասած հետեւյալ միտքը, որ ցանկացած ոլորտում ինչ պրոբլեմ ուզում եք դուք այսօր մատնանշեք, Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի, կամ գուցե գոյությունի ես դեռ չեմ գտել ամենայն դեպս, հա, որ պահին չեմ բացառում, չեմ հավակնում բացարձակ ճշմարտություն ասելու կամ անառարկելի ճշմարտություն ասելու, բայց Հայաստանի Հանրապետությունում սկսած բանակից, սահմանից, առաջնագծից ինչ պրոբլեմ որ դուք տեսնում եք, այդ պրոբլեմի ուսումնասիրման արդյունքում դուք եթե սկսեք ուսումնասիրել, անպայման կգաք, կհասնեք կրթական հարցի։ Ինչ որ միտեղ
ինչ որ մեկը կամ շատերը ունեն կրթական այնպիսի բաց կամ կրթական համակարգային այնպիսի բաց, որը բերել այն պրոբլեմին, որը մենք ֆիզիկապես տեսնում ենք։ Ընդ որում, այդ կրթությունը, այդ կրթական բացը պարտադիր չի, որ եղած լինի դպրոցում։ Պարտադիր չի, որ եղած լինի բուհում։ Որովհետև կրթությունը մեր ընկալմամբ ցկյանս գործընթաց է։ Որովհետև եթե օրինակ ինչ որ մեկը դպրոցում հավաքել է բոլոր ընգիտելիքները, չնայած միայն գիտելիք չի, որ կրթությունն է, այլ գիտելիքը, հմտությունը, կարողությունը, որ հնարավոր է հավաքել, շատ լավ է, հետո բուհում է հավաքել բոլոր այն հնարավոր գիտելիքը և հմտությունը, որ հնարավոր է հավաքել, էլի շատ լավ է, բայց ինքը երբ որ այդ պահից բուհն ու ասպիրանտուրան կամ չգիտեմ ավարտելուց հետո դադարել է նոր գիտելիք և հմտություն ձեռք բերել, ես կոպիտ եմ ձևակերպում, բայց ժամանակակից իմ համոզմունքն է, կամ գուցե սուր եմ ձևակերպում, որ Աստվածը ավելի տպավորվի, ուրեմն այդ իմ ասած մարդը, որ դպրոցում բուհում մաքսիմալը ստանալուց հետո դադարել է գիտելիք ստանալուց և սովորելուց, ինքը թերուս է։ Եվ ձեր ասածը, ինչ կապ ունի իմ ասածը ձեր բարձրացրած հարցի հետ, որովհետև այո, զինվորի կամ հրամանատարի իրավիճակը կախված է նաև, թե ինչ հատեղի ունենում թիկունքում, կախված է ինչ տնտեսություն մենք ունենք, ինչքան ովքեր են հարկեր վճարում և հարկեր չեն վճարում, այդ հարկերը ինչպես են ծախսվում, օրինակ բանակի զարգացման վրա, բայց մյուս կողմից միայն բանակ զարգացնելով հնարավոր չէ երկրում անվտանգություն ապահովել։ Մենք տեսել ենք պատմության մեջ երկրներ, որոնք ունեցել են հզորագույն բանակները, բանակը աշխարհում, բայց այդ երկրները կործանվել են ուղղակի։ Եվ սա է պատճառը, որ պետք է ջանք դնել միայն ռազմա հայրենասիրության վրա, դա կարևոր է, բայց բավարար չէ, որովհետև պետք է այդ միջոցները ծախսել նաև քաղաքական մտքի զարգացման վրա, գիտական մտքի զարգացման վրա, դիվանագիտական մտքի զարգացման վրա, կրթության ոլորտում։ Եվ ի վերջո երկրի ապագայի մասին մտածելիս մենք պետք է հասկանանք, որ մենք ինչ սահման ենք ուզում, որտեղ պետք է ամեն մետրի վրա մարդ կանգնած լինի, թե որտեղ կարող են նաև կիլոմետրերով մարդ կանգնած չլինել։ Ցավոք մենք չունենք այդ իրավիճակը և չենք ունեցել այդ իրավիճակը, պատմականորեն մենք այլ ցիկլի մեջ ենք հայտնվել։ Խնդիրը հետևյալն է, մենք մեր առաջ ուզում ենք խնդիր դնել այդ ցիկլից դուրս գալ, թե դուրս չգալ, ընդ որում այդ խնդիրը երևի միշտ դրել ենք, բայց նաև ի վերջո հարցը հետևյալն է, փորձելու ենք մաքսիմալ ջանքեր գործադրել այդ նպատակին հասնելու համար, հասկանալով բոլոր դժվարությունները։ Իսկ այս հարցի պատասխանը հենց ձեր հարցի մեջ է, և ձեր հարցի պատասխանն է այո։ Ասում ենք հայրենիքը սկսվում է սահմանից, բայց եթե միթե մեր ազգին, մեր բանակին պետք չեն կրթված զինվորներ, օրինակ զինվոր կա, գնում է սահման և չգիտի ինչի համար է գնում, չէ, կան զինվորներ, որ չունեն կրթվածության մակարդակ։ Ճիշտ եք ասում, բայց լավ և վատ զինվորը ինչ որ առումով որոշվում է իր ծառայական պարտականությունների նկատմամբ իր ունեցած վերաբերմունքով։ Բայց մյուս կողմից պետությունը և հանրությունը պետք է զինվորի համար կարողանա պայմաններ ստեղծել, որպեսզի ինքը իր ծառայական պարտականությունները կատարի, պատշաճ կատարի։ Ընդ որում ես խոսում եմ ամենա տարբեր սկսած սոցիալական երաշխիքներից, նյութատեխնիկական ապահովմամբ և այլն, և այդպես շարունակ։ Եվ սրանք հարցերի ամբողջություն են, որոնք
Ցավոք սրտի, մենք չենք կարողացել լուծել։ Եվ դա է մեծագույն խնդիրը մեզ։ Մեր մեծագույն խնդիրը նա, թե մենք ինչպես ենք օգտագործում ժամանակը։ Իրականում ժամանակը ամենաթանկ բանն է, որովհետև ժամանակը միակ բանն է, որ ոչ մի միջոցով ետ չես վերադարձնի։ Եվ հետևաբար մենք պետք է նաև մտածենք, թե մեր անկախ պետականության 30-ամյա ժամանակը ինչպես ենք օգտագործել։ Եվ պլանավորենք մեր անկախ պետության հաջորդ 30-ամյա ժամանակը ինչպես պետք է օգտագործենք։ Մի հարց, պարոն վարչապետ, նշեցինք, վերջերս եվրոպական երկրներից մեկում նախագահական ընտրություններ էին, եւ այդ ժամանակ երկու թեկնածու 100 արշավի շրջանակում եկան Հայաստան։ Ինչ վերաբերմունք ունենք մենք այդ փաստին, որպես դուք որպես վարչապետ։ Ես դրան նորմալ եմ վերաբերվում, որովհետև մենք դիտարկում ենք մեր միջազգային կապերի համատեքստում, եւ ընդ որում նախագահի թեկնածուներից մեկը առաջիկայում պլանավորում է Հայաստանը այցելել, արդեն ընտրություններից դուրս, այսինքն դա կապ չունի։ Ոմանք ընտրություններից առաջ են գալիս, ոմանք ընտրություններից հետո են գալիս, դա նորմալ է, Հայաստան ինչքան շատ այցելեն, այնքան ավելի լավ, մենք դեմ չենք եւ ընդհակառակ կողմենք, մենք սա դիտարկում ենք Հայաստանի միջազգային հարաբերությունների համատեքստում, որտեղ գիտեք, ով քաղաքականությամբ զբաղվում է, կապ չունի, առաջկայում ընտրություն կա, մոտակա 1-2 ամսում, թե չկա, ինքը կամ նախագահի թեկնածու է, կամ պատգամավորի թեկնածու է, կամ այդպես շարունակ։ Այսինքն միևնույն է, թե ընտրություններ կան այդ երկրում, որ պահին էլ եկա, առաջկայում ինչ որ հաջորդ պահի ընտրություն լինելու է, այնպես որ մենք դա առանձնահատուկ չենք ընդգծում։ Շնորհակալություն։ Համեցեք։ Բարև ձեզ, ես Միլենա Գրոյանն եմ, Գեղարքունիքի մարզի Սարուխան գյուղից, սովորում եմ Սարուխանի Մանվել Խոստեղյանի անվան համար 2 միջնակարգ դպրոցում։ Պարոն Փաշինյան, այս պահին ես զբաղեցնում եմ ՀՀ Պաշտպանության նախարարի աթոռը, եւ ինձ շատ ինձ գլխում մի միտք ծագեց, ինչ եք կարծում, արդյոք կանայք կարող են զբաղեցնել այս պաշտոնը։ Ի դեպ, երբ մենք աշակերտները տեղավորվեցին, մեկը մի բան ասեց, բոլոր լուրջ պաշտոնները կանայք զբաղեցրին, ինչ եք կարծում, կանայք կարող են իրենց ցուցաբերել այդ պաշտոններում, եւ կվստահեիք կանանց կարևոր պաշտոններ։ Ես կարծում եմ, որ նախ կանայք արդեն իսկ զբաղեցնում են շատ կարևոր պաշտոններ, եւ այդ կարևոր պաշտոններ զբաղեցնողներից մեկը ներկա է Տիկին Անդրեասյանը, եւ ես կարծում եմ, որ առաջիկայում կանայք ավելի ու ավելի շատ կզբաղեցնեն պատասխանատու պաշտոններ, եւ դուք դա կտեսնեք, ուղղակի այստեղ գիտեք, խնդիրը պետքա ավելի նախաձեռնող լինեն։ Օրինակ տեսեք, նույն բարեկային ոստիկանության հետ կապված, այդքան մենք կոչ ենք անում, խնդրում ենք եւ այլն, բայց ցավոք սրտի կանայք այդքան էլ ակտիվ չեն մասնակցում։ Եվ սա միայն կառավարության կամ վարչապետի գործ չէ, պետքա մենք բոլորս այդպեսի մթնոլորտ ստեղծենք։ Ինչքան էլ հասկանում ենք, որ այդտեղ կան հեշտ չի, բայց նաև մենք հասկանում ենք նաև, որ մենք պետք է ոնց որ զինվորի պարագայում ասի, որ հա, զինվորը պարտականություններ ունի, բայց մենք պետք է նաև ապահովենք, որ նա կարողանա իր պարտականությունները պատշաճ կատարել։ Նույն պարագան չի, բայց նմանությամբ։ Ես մի քանի անգամ դրա մասին խոսել եմ, տեսեք, երբ որ մենք խոսում ենք, օրինակ Հայաստանում 500 մանկապարտեզ կառուցելու, ստեղծելու մասին կամ հիմնանորոգելու, նորոգելու, այդ կարևոր ենթատեքստերից մեկը կամ նպատակներից մեկը հենց երիտասարդ մայրերին ավելի շատ ներգրավելու հանրային կյանքում, կլինի դա տնտեսության ոլորտում, հանրային կյանքի ոլորտում, քաղաքականության, պետական կառավարման ոլորտում ավելի շատ ներգրավել։ Մյուս կողմից ես ձեզ ուրիշ բան եմ ուզում ասել, եթե ես սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղել, մենք այս վերջերս ընդունեցինք օրենսդրական փոփոխություն, որով երեխայի խնամքի արձակուրդ կարող են գնալ ոչ միայն մայրերը, այլ նաև հայրերը։ Օրենք ենք ընդունել, որ հայրն էլ կարա երեխայի, կոպիտ ասած կներեք, կարողա ծիծաղեք, բայց ես ուզում եմ, որ տենց ասեմ, ստացվում է, որ հայրն էլ կարա ֆիզ արձակուրդ գնա, ինչպես և կինը։ Սա լավա թե վատա։
Օրինակ, շատ մարդիկ կան սրան բան են անում, անվանում են որպես ապազգային իշխանության, հերթական ապազգային քայլ, հայկական ավանդական ընտանիքները քանդելու ուղղությամբ։ Եկեք խոստովանենք, որ կա այդ քննադատությունը։ Եվ այսա, տեսեք, երբ որ ես ասում եմ հայրենիք, պետություն, նույնն էլ ընտանիք հարցում։ Օրինակ ես հիշում եմ, երբ որ Հայաստանում քննարկվում էր ընտանիքում բռնության մասին օրենսդրական նախաձեռնություն, ես այդ ժամանակ ազգային ժողովի ընդդիմությունը ներկայացնող պատգամավոր, եւ ես հիշում եմ ինչ քննարկումներ էին տեղի ունենում։ Ասում էին, որ դրանով մեր ընտանեկան մոդելը քանդում ենք։ Այն ժամանակ մենք չէինք իշխանության, բայց այդպես շատ լուրջ քննադատություններ կան, բայց ես ընդդիմադիր լինելով կողմ եմ քվեարկել այդ օրենքին, որովհետեւ ես համաձայն չեմ դրա հետ։ Որտեղ էլ պետք է հասկանանք, որն է ընտանիքի կամ կնոջ մեր պատկերացումը, որն է։ Այսինքն կա պատկերացում, որ կինը խոհանոցից պետք է դուրս չգա, բայց ես հասկանում եմ, որ դուք համաձայն չեք այդ ձևակերպման հետ։ Եվ շատ ուրախ եմ, որ դուք համաձայն չեք այդ ձևակերպման հետ, որովհետև, բայց ես մյուս կողմից էլ այնքան էլ հանդարտ չեմ այս բոլոր քննադատությունների նկատմամբ։ Որտեվ ես միշտ այդպիսի դեպքերում այդտեղ այդ ընդդիմությունը սկսում է աշխատել։ Ես երբեմն մտածում եմ, ասում եմ, կարող ենք մենք իրոք սխալ բան ենք անում, կարող ենք մենք իրոք ինչ-որ բան, ինչ-որ կարևոր բանի վնասում ենք, եւ սա նորմալ է, որտեղ մենք պետք է ուշադիր լինենք։ Բայց մյուս կողմից էլ, ասում եք պաշտպանության նախարար, գիտեք, երբեմն մենք նաեւ այդպես ենք նայում հարցին, բայց երևի այդպես պետք է չնայենք, որովհետեւ հարցը այն չի, պաշտպանության նախարարը կինա թե տղամարդը, հարցը այն է, որ մեզ պետք է թեկնածուի կոնկրետ անուն ազգանուն, կոնկրետ անուն ազգանուն։ Մենք սեռով չենք որոշում ով որտեղ աշխատի, մենք կարողությամբ եւ քաղաքական նաեւ նպատակահարմարությամբ ենք որոշում։ Այդ քաղաքական նպատակահարմարությունը սեռի հետ կապ չունի բացարձակապես։ Կարող է արդյոք Հայաստանի Հանրապետությունում լինել պաշտպանության նախարար։ Ես անկեղծ ասեմ, ես դա երազանքի վիճակ կլինի, եթե այդպիսի հարցը փակված լինի, բանավեճի տեղիք չտա։ Ինձ համար այո կարող է լինել, այլ բան, որ ինձ պետքա կոնկրետ անուն ազգանուն։ Ես չեմ կարող, եւ դուք էլ չեք առաջնորդվի, համոզված եմ, որևէ մեկը չեք առաջնորդի, որ պաշտպանության նախարար կին պետքա լինի, թե տղամարդ։ Որևէ նախարար, վարչապետը կին պետք է լինի, թե տղամարդ, որևէ պաշտոնյա կին պետք է լինի, թե տղամարդ։ Մեզ պետք է կոնկրետ անուն ազգանուն։ Օրինակ 18 թվականի հեղափոխությունից հետո առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում կին քաղաքապետ են, կին քաղաքապետ է ընտրվել։ Նախկինում Հայաստանի Հանրապետությունում երբեք կին քաղաքապետ չի եղել։ Մեր կառավարման տարիներին առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում կա ոստիկանության բաժնի պետ, որը կին է։ Մանկավարժական համալսարանում առաջին անգամ իր պատմության մեջ կին ռեկտորը ընտրվել։ Հասկանում եք, բայց նախկինում երբեք այդպիսի հարց չի ծագել։ Օրինակ, մանկավարժ, տեսեք, դուք ասում եք պաշտպանության նախարարը կարա կին լինի, թե չէ։ Եվ այդ հարցը շատ նենց հետաքրքիր ու ակնհայտ, մի քիչ էլ անսպասելի հարց է թվում, բայց այդպիսի հարց չի ծագել։ Իսկ կին կարա մանկավարժական համալսարանի ռեկտորը լինի, թե չի կարա։ Չի ծագել, ենթադրվել է, որ կարող է լինել, բայց չի եղել, ինչի՞։ Չգիտենք ինչի։ Ես ենթադրում եմ, որ Երևան պետական համալսարանն է կին ռեկտոր, չի ունեցել։ Ես ենթադրում եմ, որ պոլիտեխնիկական համալսարանն էլ կին ռեկտոր չի ունեցել։ Երևի ամիսներ առաջ պարոն նախարարի ու տիկին Անդրեասյանի հետ քննարկել ենք մինչև 2030 թվականի կրթական զարգացման ծրագիրը։ Հարցս հետևյալն է. հիմա ինձ ու մեր երիտասարդությունից շատերին ուզում է մի հարց, որ պետությունում ցավոք սրտի աշխատատեղերի բացակայության, թե ինչ-ինչ խնդիրների պատճառով սովորողների երիտասարդությունը չի կարողանում գտնել համապատասխան աշխատանք իր ցանկացած ոլորտում։ Արդյոք այս խնդիրը մինչև նշված ժամկետը կլուծվի, թե ոչ։ Ես ուզում եմ գուցե սադրիչ, գուցե ոչ այդքան հաճելի մի հայտարարություն անել։
պատշաճ այդ թվում մասնագիտական կրթություն ունեցող որևէ անձ, որևէ անձ այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատանք գտնելու պրոբլեմ չունի։ Այսօր Հայաստանում աշխատատեղերի պրոբլեմ չկա։ Այսօր Հայաստանում աշխատողների պրոբլեմ կա։ Աշխատանքի հմտություն և գրագիտություն ունեցող մասնագետի պրոբլեմ կա։ Այդ դիսկուրսը ավարտվել է։ Այստեղ հիշում եք, որ ասում եք, չկա տենց պրոբլեմ, որը դուք այսօր նկատում եք, եւ այդ պրոբլեմը կապ չունենա կրթության հետ։ Պատասխանատու ասում եմ, Հայաստանում պատշաճ մասնագիտական կրթություն ունեցող ոչ մի մարդ չի կարող լինել, որ ինքը աշխատանք չի կարողանում գտնել։ Գուցե շատ բացարձակա, շատ են բացարձակած, գուցե կլինեն առանձնահատուկ այդպիսի մասնագիտություններ, որոնք ինչ-որ խնդիր կառաջացնեն, բայց 21-րդ դարում գիտեք ինչ, այսօր հենց այսօր Հայաստանում գտնվելով, Հայաստանի ներսում այդ առումով ֆիզիկապես աշխատանք չի կարողանում գտնել, աշխարհի ցանկացած անկյունում կարա գտնի աշխատանք, իր տանը նստած։ Դուք որտեղից էիք? Երևանից։ Երևանի իր բնակարանում նստած կարող է գտնել այդ աշխատանքը, իրականացնել այդ աշխատանքը, եւ այլ բան, որ մեր քաղաքականությունը պետք է լինի, օրինակ կա մեր կրթության ռազմավարության մեջ մասնագիտական կողմնորոշում հասկացություն կա, որովհետեւ մենք այսպիսի երևույթներ են ունենք, սիրելի աշակերտներ, կան մասնագիտություններ, որոնք ժամանակի ընթացքում վերանում են, կան, որ նոր են ձևավորվում։ Եվ այստեղ խնդիրը, տեսեք, երբ որ ես ասում եմ, որ կրթությունը ցկյանս գործողություն է, այ այս իրավիճակը ցույց է տալիս, թե դա ինչքան կարևոր բան է։ Որտեղ ինչ որ մեկը կարող է լինել, ինչ որ մի գործի շատ լավ մասնագետ, բայց X պահի հետ գործի անհրաժեշտությունը ընդհանրապես վերանա։ Բայց եթե այդ մարդը մեկը ֆունդամենտալ լավ կրթություն է ստացել եւ ինքը գիտակցում է, որ ցկյանս process-ը, ինքը կարող է շատ արագ վերապատրաստվել, նոր մասնագիտություն ձեռք բերել եւ լինել նույնքան մրցունակ աշխատաշուկայում, ինչքան նախկինում։ Դե այդ իհարկե բանը IT ոլորտը հիմա տենց անընդհատ ամենակնհայտ օրինակն է, որ ուրիշ բան չենք հիշում, կամ չէ լավ, IT չասեմ։ Այսօր օրինակ այն օրը քննարկում ենք, ես ինչքան հասկանում եմ, Հայաստանում բարձրակարգ խոհարարների շատ մեծ պահանջարկ կա։ Այսօր խոհարարը ամենա պահանջված եւ բարձր վճարվող աշխատանքներից մեկն է։ Սկսած մատուցողների շատ մեծ պահանջարկ կա, զոդողների շատ մեծ պահանջարկ կա, խառատների շատ մեծ պահանջարկ կա, բայց ինչու է մարդը, որ առանց աշխատանքի չի կարողանում այս աշխատանքը գտնել, որտեղ ինքը չունի պատշաճ մասնագիտական պատրաստվածություն եւ կրթություն։ Եվ հետևաբար էլի վերադառնալու ենք կրթությանը։ Բանակի մասին ենք խոսում։ Եթե մենք մի քիչ ավելի բաց խոսենք, օրինակ հարց. Պատերազմում մեր անհաջողության պատճառը որն է։ Ֆունդամենտալ պատճառը էլի կրթությունն է։ Որտեղ դուք խոսացիք զինվորի մասին, բայց պետք է հրամանատարի մասին խոսել, հրամանատարի մասին խոսել, որովհետև կան ռազմական բնույթի կարգավիճակներ, որոնց աշխատանքի պարտականությունն է կանխատեսել պատերազմի բնույթը։ Սա կրթության հարց է, սա գիտելիքի հարց է, այնպես որ չկա որևէ բան, որևէ բան։ Ես երբ որ մի ժամանակ ասացի ազգային ժողովի ամբիոնից, որ աղքատությունը մտքում է, մեր մտքում է, շատ շատերն եղան, որ քննադատեցին, ես դրանում 100%-ով եմ համոզված, 100%-ով եմ համոզված, որովհետև աղքատությունն էլ իր մեջ ունի հոգեբանական և կրթական կոմպոնենտներ, եվ ես սրանում 100% համոզված եմ։ Շատ մեծ էներգիա տվեցիք ինձ, շնորհակալ։